տարօրինակ բաներ, որ մտածում էի բոլոր դասատուների մասին։ Համար առաջին տեղում ա դա դասատուների հաց ուտելը։ Իմ համար դա մեգա առեղծված էր։ Ես մտածում էի, որ ոչ մի դասատու հաց չի ուտում։ Ու պատկերացրեք իմ ապշահար դեմքը, երբ ես պատահական մտնում եմ ուսուցչանոց ու տեսնում եմ, որ մի հատ սենց հարսանիքի սեղան են փռել, նստած հաց են ուտում։ Մինչդեռ ամբողջ աշխարհի համար մեծագույն բացահայտում ա եղել Ամերիկայի հայտնագործումը, իսկ ինձ համար դասատուների հաց ուտելը։ Հաջորդ երևույթը վերաբերում է դասատուների զուգարան գնալու մասին, էլի իմ համար բացահայտում էր։ Գիտեի, այդ մարդիկ չեն գնում։ Մի քիչ cringe ա։ Մի խոսքով, անցանք առաջ։ Ես նաև մտածել եմ, որ դասատուների տունը միանշանակ պետք է ունենա հետևյալ տեսքը։ Նա ոչ չեմ կարող ասել, բայց նմանատիպ vibe-ով տան մեջ, որտեղ ամբողջովին գրքեր են, ու իրանք նստած ամեն երեկո մոմի լույսի տակ գիրք են կարդում։ Չգիտեմ ինչի համար էի ես տենց բաներ մտածում, ու ընեշ էլի հիմա ինչ-որ բան փոխվել ա, ես շարունակում եմ նույն ձև մտածել։ Կոմերում գրեք, թե դուք ինչ կարծիք եք ունեցել դասատուների հետ կապված ու թե ոնց եք ապշել, երբ հասկացել եք, որ ձեր մտածածը ամենևին էլ իրականությանը չի համապատասխանում։ Իսկ ավելին տեսնելու համար ուղղակի հետևեք էջիս։ Bye!